Հայաստանի ազարխոշոր հարկուճարողների ցանկում 2023 թվականի տվյալներով 71-րդ հորիզոնականը զբաղեցնում է գյուղ ոլորտում գործունեություն ծավալող Սպայկը սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 4,401,967,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 3,527,757,000 դրամ հարկերի գծով են վճարել 874,210,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,561,338,000 դրամ շահոտ հարկի գծով է վճարել, 1,078,520,000 դրամ եկամտային հարկի գծով, 1,141,497,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 10,164,000 դրամ ակցիզային հարկի գծով և 610,449,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքավել պետական բյուջեը։